Որովհետև սա առաջին իսկ հարցի պատասխանն է բոլոր այն մարդկանց, որ ասում են, բա ինչի ժամանակին չէի պայքարում, այդ ցավատանը, դու որտեղից գիտես, ես պայքարում էի ժամանակին, թե չէ, համար մեկ ու ամենամեծ փաստը, որ ես պայքարը սկսել եմ ոչ այսօր։ Լավ, անցնենք առաջ։ Այստեղ վիդեոռոլիկի մեջ հիմնականում անցնում եմ դրան։ Վիդեոռոլիկի մեջ հիմնականում ուզում եմ ներկայացնել, որ ես գնացել եմ տրանսգենդերներից տուն, դա ես չեմ հերքում, գնացել եմ, լավ եմ արել։ Հիմա ես ինչ ինֆորմացիա ունեմ, որով ճաճախելու եմ ձեզի հետ, գնալու շնորհիվ։ Այսքանով էսի անցնենք առաջ։ Մետրոյի միջադեպը բազմիցս ես հայտարարել էի իմ լայվերի միջոցով, իմ բլոգի միջոցով, որ ես չեմ սահմանափակվելու միմիայի ստատուսային ու հայտարարություններ անելու այդ ֆորմատով։ Ես ինձ լավ ճանաչելով, իմ հայ ըմբոստ հոգին ճանաչելով, ես գիտեի, որ մի օր է գալու է, որ ես ընդվզում կատարեմ։ Երբ որ ես նստած եմ իմ ընկերոջս ծննդյան առիթին ու լայվ եմ տեսնում, իմ պայքարագից ընկերներից մեկի լայվն եմ տեսնում, որտեղ այս բանը ներկայացման, սատանիստական ներկայացման բուն արդեն բանը գործողություններն է, ոչ թե փորձերը դրանից մի օր առաջվա պես։ Իրանց մարդիկ հանգիստ զգուշացրեցին, որ դա մենք չենք ընդունում, եկեք սիրելի աղջիկներ, աղջիկների նման եսի մինչեր, եկեք մի արեք այդ ամեն ինչը, որովհետև մեր հասարակությունը դա չի ընդունում, մեր համար ընդունելի չի։ Մեզ ինձ թված ամենայն դեպս, ինձ թված, որ մենք այդ զգուշացումով կեզրափակվենք ու նրանք չեն շարունակի, բայց հաջորդ օրը, այսինքն այդ օրը, որտեղ եպ եղավ գործողությունները, ես անմիջապես նստել եմ տրանսպորտ ու ապտեկայի, ասենց 5 րոպեում ապտեկա, զիլյոն կա, ջուր, այդ ամեն ինչը կազմակերպել եմ, ոչ մի կազմակերպված ոչինչ չի եղել, ամեն ինչը շատ պատահական է եղել, ու որ կազմակերպված լիներ, ես մի շիշ զիլյոնկով չէի եթա, ես մի վեդրո զիլյոնկով կեթայի, ու գնացել եմ ընդվզելու, արդեն այստեղից ուշադիր եղեք, որ հայը, որ ժամանակաշրջանում է, որ ուզում է լինի, կլինի 100 տարի հետո, 200 տարի հետո, թե 10 տարի հետո, թե մի տարի հետո, չի ընդունելու ոչ սատանիստական երևույթներ, ոչ LGBT համայնքի ներկայացուցիչների գործունեությանը նպաստող գործողություններ, չենք ընդունելու, մենք հայ ենք ու հայեր մնալու ենք։ Ուզում եմ բոլորին կոչ անեմ, ովքեր մտադրված են այս ամեն ինչը ներգրավելով մեր հասարակության մեջ, մեր ազգային արժեքների նպատակ ունեն վերացնելու, ասեմ, ձեր գործունեությունները ձախողված են լինելու, ջախջախի չհարված ունենալու եք, ինչ-որ դասականը, որ սիրում ասի, բայց արդեն մշակած տարբերակներով, ոնց որ ես մտածեցի, որ կարելի առնենց անել, որպիսի խուսափենք քրեական պատասխանատվությունից, ես դա փորձում եմ արդեն 10-11 տարի, ինչ է կատարվում, LGBT համայնքը մեծ ներդրում է ունեցել, ու ոչ մեկ չի ժխտի սա, հեղափոխություն, ճակերների մեջ վերցնենք, հեղափոխության մեջ, հիմա իրանք իրանց փայն են ուզում, այսինքն ընդլայնվելու, տարածվելու, իրանց այդ մետաստազները ավելացնելու, այո, իրանք խոցեն հայկական մարմնի վրա, հայ մարմնի վրա, հայի մարմնի վրա, իրանք խոցեն ու իրանց մետաստազները, ասենց ասած, տաք մթնոլորտային օթերա ձևավորվել ու իրանք ռազմիվատ են, բացվում են ու սիրում են այդ ամենի չարը, քանի որ համար մեկ պատճառը, իրանք ստանում են գերակշիռ գրանտներ դրանց դիմաց, այդ գործողությունների դիմաց, նրանք ստանում են արտերկրից, ջուրդա մասոնական խմբերից ու նաև դրա ղեկավարից, որ հայտնի է Ջորջ Սորոս անունով, ստանում են գրանտներ, ինչի համար իրանք այդ ամեն ինչը կազմակերպում են հակա ազգայնական, հակա քրիստոնեական շարժումներ։ Ես ուզում եմ բոլոր մեր հայրենակիցներին զգուշացնել, որ պետք արդեն սառը ուղեղով դատենք, քանի որ մեր թշնամին, ոխերիմ թշնամին, ծպտված ոխերիմ թշնամին, տարիներով, երևի արդեն դար հասնող տարիներով երազելա մեզ ոչնչացնի ու արդեն ձևը գտելա, միայն տարբերակը հային
ազգային արժեքները, մշակութային արժեքները եւ հոգեվոր արժեքները վերացնելու տարբերակն է։ Ուրիշ տարբերակ, ու մեկը մյուսին դեմ հանելու, ուրիշ տարբերակ գոյություն չունի։ Թող իմ երկրի աստված այն որ ասում է հերո տանի այդպես ամեն ինչից, բայց օրինակ եմ բերում։ Իմ երկրի ամեն քառակուսի վրա թող սնարյադ ընկնի, վերադնա ամեն ինչ, բայց հայը կմբոստանա, կհենի, կաճի ու կզարգանա։ Բայց երբ որ հայը հայինա մեջից քանդում, այդ է ամենավտանգավորն է։ Սրանք հասել են այն մակարդակին, որ արդեն զգում են թե ինչպես կարելի է մեզ վերացնել ու դա էլ անում են։ Ես չեմ ուզում շատ սրա վրա խորանալ, բայց ուզում եմ, որ ուշադրություն դարձնեք։ Կոնկրետ դեպքի հետ շարունակություն լինելու է, թե չէ, այո, լինելու է։ Ես այստեղից հայտարարում եմ։ Արդեն իսկ իմ գործողությունները լինելու են ֆիզիկապես, ոչ ստատուսային մակարդակով, ոչ բլոգային հայտարարությունների մակարդակով։ Արդեն ես գործողություններ եմ մշակելու, ինչի շուրջ բոլորին եմ հրավիրում, բոլոր իրավաբաններին եմ հրավիրում, մի հատ հասկանանք մենք մեր այսպես ասած օրենսգիրքը, գիրքը դնենք դեմներս, քրեական օրենսգիրքը դնենք դեմներս, հասկանանք օրինական ճանապարներով ոնց կանանք այս սրանց լրացնենք։ Եթե մենք սրանց դեմը չառնենք, սա շատ վատ բանա, ապագայի է բերելու մեզ, ու խոսքը չի վերաբերվում մոտակա 5 տարիների ընթացքում, որը որ նկատելի է։ Մարդիկ մտածում են, դե լավ, հա ինչ պետք է լինի, որ չէ, այտենց չի։ Մո խոսքս վերաբերվում է մի 15, 20, 30 տարի հետո, այն որ արդեն իմ ապակալենին ծերացած կլինի, ես չեմ ուզում իմ թորը զգա, իր ընկերոջ ձեռքը բռնած ու ասի՝ «Պապի ջան, գիտես ինչ կա, մի շապատից մենք ամուսնանում ենք»։ Ես Լսում են աղջիկա վրա դասը։ Զինուկա, ես այդտեղ զինուկա սաղի վրա եմ փչելու։ Ո՞վ Նարեկ Սարգսյան։ Ո՞վ սատանիստական երևույթներ արեց իմ երկրում։ Ես իրաց վրա զինուկա եմ փչելու։ Լեգը բտների վրա փչելու եմ զինուկա։ Իրանք պիտի տարբերվեն։ Իրանք պիտի տարբերվեն հասարակությունից։ Հասարակությունից։ Չիլենալու։ Արի արա։ Դելի քելա բոլելա։ Դելի քելա միշտ հանդուրժե։ Մեկը դուրս է գալու։
Ինչքան հաց ուժեցիք, այնքան ավելի համր գեցի։ Եթե մեր սխանա, այն որ 90-ականներին յոթ էիք դենումը բա չեք անում, հարգելի մեծ էր, այ հիմա մենք դրա համար ենք տուժում, այն որ սխանդալով էիք մոտիկ անում իրանց, այ հիմա մենք դրա համար ենք տուժում. Ես ձերդեմ բաչուրը տղեր, Արսեն են կողմից նստին, մենք պայքարելու ենք իրանց սատանիստականների դեմ. Ваше товарищество.